Ալավերդու Հովհաննես Թումանյանի անվան գրադարանում ընթացիկ տարվա կարևոր ձեռքբերումը միայն ACP ընկերության կողմից գրադարանի մասնակի նորոգումն են համարում, իսկ մնացած բոլոր խնդիրները կմնան հաջորդ տարվան։ Խնդիրներ, որոնց լուծման մասին անգամ խոսակցություն չկա, գրադարանավար Անահիտ Իշխանյանը նշում է դրանցից մի քանիսը։ Գույքը սարսափելի հին է, նույնիսկ շրջանական հարմար են գծում, որ ընթերցողը մի քիչ ամուր հենվի սեղանին, նա կարող է եւ չդիմանա ու կոտրվի։ Տեխնիկան նույնպես շատ վատ է, գրքերը գրանցել հնարավորություն չի տալիս։ Գրադարանը դեռ խորթային տարիների ոճով է աշխատում, ուր մնաց թվայնացման մասին մտածեն։ Բացի այդ, նոր ծերնդի պահանջներն էլ չեն կարողանում բավարարել, ժամանակակից գրողների գործերից գրեթե չունեն, իսկ պահանջարկը մեծ է։ Հատկապես ուսանողները գալիս են վերջին տարիների գրքեր են ուզում, բայց մենք դա իրանց ճաշակը եւ իրանց պահանջը չեն կարողանում բավարարել։ Նախարարությունից խոստանում են եւ գիրք, նոր տպագրված գրքեր տան, եւ գույք, եւ տեխնիկա։ Այդ հարցը ձգձգվում է, այդ հարցը չի կարգավորում։ Հուսանք, որ 19 թվականի ձեռքբերումների մեջ դա էլ կմտնի։ Իրավիճակը գրեթե նույնն է Սարահարթի Իրանդ Մաթևոսյանի անվան գրադարանում։ Ժամանակակից հեղինակների գործերը փնտրող ընթերցողներն այստեղ նույնպես շատ են։ Նայում են համակարգչում հեղինակ վերնագիր ու գալի ուզում են, բայց մենք չունենք դա։ Վերջերս անընդհատ մեծ թքած ունենալու արվեստ, այնչա դրա հետևից են գալի, շատ են դրա համար գալի։ Այստեղ խնդիրը նաև ջերուցում չի լինելը, գրադարանի վարիչ Այդա Սոխակյանն ասում է, որ խոնավության պատճառով գրքերի լիարժեք պահպանությունը վտանգված է։ Գիրքն էլ աջերմություն ուզում։ Այսօր մենք նստում ենք գազի վառարանի մոտ, ընդամենը մի փոքր գոլանում ենք բարիզ բունի մաստով, բայց գիրքը մնում ասար, ընդեղ ունենք մենք գրապահոսներ, որ ընդհանրապես չի ջեռոցում, սա էլի մի քիչ ստեղինը ետջերմություն էլի գնում ա։ Ամենաուրախալին այն է, որ չնայած բազմաթիվ խնդիրներին քաղաքի երկու գրադարաններում էլ ընթերցողի պակաս չունեն։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։